Ինչպես արդեն հայտնել էինք, օրեր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի է ունեցել Մենչի դստեր Էլինայի հարսանեկան արարողությունը։ Դստեր հարսանիքից հետո պրոդյուսերի կինը Քրիստինան ինստագրամյան իր էջի սթորի բաժնում հրապարակել էր արխիվային մի լուսանկար ու դրանից գրել էր. «Տատի էլ եմ սենց մնալու»։ Անդրադառնալով Ամերիկայի Միացյալ Նահանգներում իր ծավալած գործունեությանը՝ Մենչը նշել էր. «Իմ կյանքում այնպիսի բաներ եմ լսել իմ մասին, որ ես դրանով եմ զբաղվում, որ պատկերացում չունեմ դրանց մասին։ Ես ունեմ մի քանի տարբեր լեգալ բիզնեսներ այստեղ։ Օրինակ, լսել եմ, որ զբաղվում եմ պլանի եսիմինչով, որ մարդ եմ Մեքսիկայով բերում Ամերիկա։ Դա փոքրիկ հայկական մտածելակերպ է, եթե մարդը մի փոքր իրեն լավ է զգում, պարտադիր պետք է զբաղվի ոչ լեգալ գործով։ Դա բացարձակ այդպես չէ։ Ես 17 տարեկանում, երբ տղաներով գնացինք Մոսկվա, ԿՎՆ, պահեր էին լինում Ռուսաստանում, երբ փող չէինք ունենում»։ Մենչը նշել էր նաև, որ մտքեր ունի սթենդափ անելու, բայց միաժամանակ ասել էր, որ դա մեծ պատասխանատվություն է։ «Ես որ հիմա պատկերացնում եմ, որ դա մոնոներկայացում է, ես մենակ եմ բեմի վրա, ինձ մոտ շատ կա այդ վախը, ես իրոք վախում էի դա անել»։ Պրոդյուսերը նաև խոսել էր ավագ դստեր Էլինայի հասցեին հնչող քննադատությունների մասին։ «Մի երկու տարի առաջ տեսա, որ երեխան լացում է ու մի բան է ցույց տալիս, որը ոչ մի ձև չի տեղավորվում նորմալ մարդու ուղեղի մեջ, որ երեխային 16-17 տարեկան կարող է գրել մի 45 տարեկան չբավարարված կին ու խոսի ատելությամբ, առանց ճանաչելու, առանց հասկանալու, որ կարող է վնասել»։ Կնոջ Քրիստինայի հետ հարաբերությունների մասին պատմելիս էլ Մենչը նշել էր. «Երբ ամուսնացել ենք, Քրիստինան եղել է 17 տարեկան, ես 27 տարեկան եմ եղել։ Դժվար էր, որ դու երեխայի էիր պահում, դեռ երեխա չունեցած։ Իմ ծնողների ներկայությունը, մեծի ներկայությունը տանը բերեց նրան, որ անցավ ինչ-որ ժամանակ, և մենք թե մտածելակերպով, թե մնացածով այդքան էլ չենք տարբերվում իրարից։ Միգուցե դա սեր էր առաջին հայացքից»։ Մայամի նոր հենց իջանք, մի հատ ավտո եկալանք, առանք։ Ես իմ չգիտեմ, գույնը ճիշտ ա թե չէ։ Հա, հեսա։ Նունեն էլ բերել ա։ Իմ համար սիրուն մեր բասեյնում լողանում եմ, խնդրեմ, էսա մեր բասեյնը։ Մեկ էլ եկան ջուր խմելու։ Հա, խնդրեմ, տեսեք։ Հեն են։ Նայեք, քանի հատ է։ Հերիք չի։ Մի կռվեք։ Մի կռվի։ Ի։ Հələ դրան նայ։ Ի, սրանց նայ հələ։ Ես հիմա ձեզ ուզում եմ ներկայացնել Full House-ի նոր դերասաններից մեկին, որին նոր ենք վերցրել Full House։ Ես վստահ եմ, որ ամեն ինչ նրա մասնակցությամբ կլինի շատ լավ։ Խնդրեմ, ծանոթացեք, Սուլեյման։ Full House շուտով։ Full House շուտով։ Այսօր Full House-ի 9-րդ եթերաշրջանի նկարահանման առաջին օրն է։ Հիմա գտնվում ենք տաղավարում, տեսեք դեռ տաղավար ինչ մաքուր, սիրուն։ Իսկ 10 օրից արդեն ամեն ինչ կլինի այլ կերպ։ Մի խոսքով մարտի 18-ից Full House-ի 9-րդ եթերաշրջանը կլինի արդեն եթերում։ Հետաքրքիր է, սաղ աշխարհում դնում են գրողների, քաղաքական գործիչների արձաններ, հեղափոխականների արձաններ։ Տոկիոյում դնում են ռոբոտի արձան։ Այսինքն 41-ից 45 թվական զոհված տրանսֆորմերի Այո, այո, 41 թվականին էս տրանսֆորմերի զոհվել է, դրա համար դրել են հավերժ տրանսֆորմերի արձանն է։ Շատ հետաքրքիր է սա։ Ժողովուրդ, մի բանով ուզում եմ կիսվեմ ձեր հետ։ Ուզում եմ ասեմ, որ այս ճապոնացու կյանքն է կյանք չի։ Նայեք, էս ինչ կյանք, արա, արա, մոյս ջան, արա, էս ապրելու ձևը, արա, էսի հագնելու բանա, որ մենք հագնում ենք, հələ նասկիներ ես նայ, կոշիկներ ես նայ, արա, սես բան կլի, արա, է, գնացինք, է, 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 է։ Շատ երկար մտածեցի ինչ ավտո առնեմ, հենց այս վերցրեցի։ Շատ լավն է, բայց չեմ կարող նստեմ մեջը հələ։ Մեջը չեմ տեսել։ Համո աստիճանը բերել է։ Ինչ կասես։ Նկարահանման պրոցես, նկարում ենք Full Երևան ծրագրի գլխագիրը, ահա և շպրոտը, ահա և Մեսրոպը։ Էй, էй, էй։ Ալը։ Ալ, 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 ալը։ Նվագում է Մարիետա Մելիտոնյանը, պարում են Ջուլիետա Աբգարյանը և Հասմիկ Համբարձումյանը։ Ներկայացումը կոչվում է Տագնապ։ Ես մի բան եմ ուզում ասել ձեզ, 10 տարի առաջ Երևանում ես վերանորոգել եմ իմ բնակարանը։ Հիմնական փայտային, դռնային բոլոր գործերը և վերանորոգման որոշ գործերը արել են այ էս մարդիկ։ Խնդրեմ, Վահանը, ուզում եմ անպայման ծանոթանաք, տեսնեք, որովհետև Բարև, Վահան ջան, ինչպես ես, լավ ես, քանի Վահանը մեզ չի լսում, մի երկու բան ասեմ Վահանի վերաբերյալ։ Շուրջ քանի տարի արդեն զբաղվում եք այդ գործով, որ ասա։ Ես 33 տարեկան եմ, 34 տարի։ 34 տարի Վահանը զբաղվում է վերանորոգման գործերով։ Ասեմ ավելին, վերանորոգմանը ավելացել են այս վերջի տարիներին նաև ինտերիեր դիզայնի, փայտային դռների տեսականի, որը արտադրվում է հենց իրենց կողմից, իրենց գործարանում Հայաստանում։ Եվ մի ուրախալի լուր ուզում եմ հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես Լոս Անջելեսում։ Վահանը որոշել է իր բիզնեսի մասնաճյուղը նաև բացել այստեղ, Լոս Անջելեսում, և արդեն սկսել է անել գործեր, խնդրեմ, այս տունը, որը որ հիմա դուք տեսնում եք, կիսակառույց, կիսաքանդած, արդեն ամբողջովին դիզայն են արել իրենք և վերանորոգում են իրենք։ Եվ ես պարտադիր վերջանալուց հետո գալու եմ, վերջնական տեսքը նույնպես նկարեմ, վերջնական տեսքը նույնպես ցուցադրեմ, որպեսզի տեսնեք, թե ինչ հայկական, հայաստանյան շունչ են փորձում մտցնել Լոս Անջելեսի շուկա և թելադրել նոր որակ, նոր ճաշակ։ Ճիշտ եմ, չէ՞, ասում։ Այո, նու հիմնականում աշխատելու ենք contemporary նորաոճ ոճի մեջ։ Բառերը օգտագործում։ Ուրեմն մեր կազմակերպությունն է։ Ժողովուրդ ջան, նոր եկա ընկերոջս օֆիս Ամերիկայում, ասեց գործի տեղն եմ արի, նոր օֆիս է բացել։ Էսա։ Ասա, ծաղտան, ինչով կարող եմ քեզ օգնեմ։ Ասա օֆիս ա, ջին ենք բերել։ Ջին աշխատում, ջին ես, չես աշխատում։ Ջին, հա, ջին մեջ ենք եղել։ Սովորել ես, ջինի ես գնացել փոքր ժամ։ Լողի ու ջինի։ Լողի ու ջինի։ Հետա ժողովուրդ ջան, նորմալ է, ստեղ ամեն ինչ շատ լավ է։ Այս պահին Beverly Hills-ում ենք, այնց գեղեցիկ տեսարան է ու հայեր։ Կոֆեն պապիրոսով համով է։ Ստոպ! Էս էլ ժողովուրդ ջան, առա երեխեքը որ սպալնյայից գնան տուալետ։ Էս հատուկ սպալնյայից տուալետի համար է։ Էն մեկը բաղնիքից ճաշասենյակ, սա բաղնիքից ճաշասենյակն է։ Հիմա օրդեր եմ արել, գալիս է կուխնյա զալը ու զալ հայաթը։ 4 հատ պետք է ունենամ։ Այսօր իմ պարտքը կատարեցի և ծաղիկներ դրեցի անհայտ Բեթմենի արձանի մոտ։ Խնդրեմ։ Էս մի տարի է ինձ միշտ հարցնում են այդ Միրան Ծառուկյանի հետ ինչ-որ խնդիր ունեք, կռվել եք թե չէ, ուզում եմ հիմա օֆիցիալ հայտարարեմ, այո, խնդիր ունենք ու կռվել ենք ու տես լիքը պրոբլեմ ունենք։ Սխալ եմ ասում, բայց։ Չես ասում, ինչ Դե որ սխալ եմ ասում, ուրեմն քեզ խելոք պահի։ Չհասկացա, արա, էսի դու ես մեղավոր, դե ես եմ մեղավոր։ Ես կապ չունեմ։ Էսա։ Դեք ինչով է հետաքրքիր, սենց փողոցով քայլում ես, ում ասես չես տեսնում, գիտես։ Մարդիկ ասում, բարև ձեզ, լավ եք։ Լավ, լավ։ Լավ, մերսի։ Սենց տարբեր մարդկանց եմ տեսնում այս փողոցում։ Ոստիկաններն ենք հայ ազգի, Պա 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 պամ, օրենքն ենք պահում, պահպանում, պամ պա պամ, ու ամեն օր և ամենում պամ պա պամ, մեր ազգին փառքով ծառայում։ Պա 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 պամ։ Հե։ Թողնել։ Իմիջիայլոց ասեմ, երբ որ ասում եմ, որ Լոս Անջելեսում ամեն ինչ թանկ է, ես այսօր գտա մի տեղ, որտեղ ծաղիկը ահավոր էժան է։ Իմիջիայլոց գտնվում եմ Գլենդել քաղաքում, ես խնդրում եմ հատ ուշադրություն դարձնել այս գներին։ Այս գները, որ գրված են, խոսքը 25 ծաղիկի մասին է, որոնք թարմ 3 օրը մեկ ստանում է Eco Roses ընկերությունը։